Էլի բարձր մտածված է։ Պետք է ասեմ, որ ցավոք սատի չեմ իշում վերջին անգամ հեքիաթ երբ եմ կարդացել։ Ինձ այս սկսած բոլորին հորդորում եմ կարդալ ու այդ սխալը ուղղել։ Հեքիաթ չկարդալու սխալը։ Ես բանն եմ, որ սկեսուրի կարկավիճում, օյ, ես քեզ եմ նայում, մեկ էլ արդեն միտքը շեղվում է։ Ուզեմ ասեմ, մերը շատ կարճ ատևում էլի, մեկ այդ ինտերվալներ։ Միջոտե Գորիսի բարբար։ Երբ որ գորիսում եմ, լրիվ գորիսի գորիսական, հա, սենց ասեմ, միջավայրում եմ, այսինքն տիպի գորիսի բարբարով, երթունք, երթունք և քյացինք։ Բարև ձեզ, ես Նելին եմ, եկալ եմ մեր և ձեր սիրելի գորիսի բարբարով ձեզ մի հեքիաթ պատմեմ, մեր հայկական ժողովրդական հեքիաթներից։ Հեքիաթը կոչվում է Թեզե հարսը։ Ուրեմն մի մարդու կնեք է լինում, այս մարդու կնեք կնգանի մի տղայայինում։ Ձերանում են, մծանում են, որոշում են, որ իրանց տղին պսակ են։ Մտածում են խելքի են տամ, ասում են, դե հում Օզանք, քինենք մեր գյուղի տերտերի աղջկանը Օզանք, որովհետև դե տերտերը գյուղի խելունք մարդն է, խելքը կղի մարդագրագետ։ Քիմեն աղջկա ձերքը օզում են, բերում են իրանց տուն։ Հաջորդ օրը երենկենում տեսնում են այս աղջիկը գործի անում, մանդ-մանդ ինչի տամ։ Մի օր էլ ջուրը տերտեք, կեսրը թոնիրը վառում է, ղզղանը տերտեք դյունում է թոնիրին։ Այս մարդը հիշում ասում է, այ կնեք, առանց ջրի այդ ղզղանը վառվում է, գոնե ես քինեմ ջուր բերեմ։ Այս կնեքն էլ ասում է, այ մարդ, ես ստեղ, հարսը ստեղ, դու ես քինելու ջուրը բերես։ Այս հարսը լսում է, շորակեմ, ասում։ Հեր տիրեցեք, այ հեր, այ մեր հեր տիրեցեք, մի օր մեկդ քեցեք, մի օր մյուսդ։ Այ քեզ թեզե հարս։